Բան վարչապետան է գնացել ճանապարհը։ Մաքուր նորմալ վիճակում այո սկսել է ճեղտոտվել փոխվել եւ այլն որտեւ դա նոր բան է նախ շատ օգնում է երթևեկության նախ ճանապարհներով դիշերը հատկապես անվտանգության հետ կապված երկրորդն է նոր կուլտուրա ես գինեմ սկզբից մեր ժողովուրդը հեսա բանը կծիծաղ են իր կխնդան են ձեռել կառնեն բայց այդ պետքա փաչ այսինքն ինչքան ճանապարհ կա նորմալ վիճակում է տամը ինչա պետք է անվտանգ այդ հատվածում օրենսդրությամբ չուսավորության ծառայել։ Ժորժ ջան բարև։ Օրը։ Կանկանա ոնց է։ Դու ոնց ես։ Ոչինչ նորմալ։ Աստուծո ես մեծ գործ ենք բռնել, հենց դնանք տակից ոնց ենք։ Ամենից։ Այս ճանապարհը երբ է վերջին անգամ բանալ, որ փիթ 40 տարի օրը։ Հա՞։ Կարծում եմ, որ հաղթած 25-ն է, չէ՞։ Հայաստանի ամենատուրիստական պոպուլյար հանրապետությունը։ Այո։ Ես քո բանը ճանապարհը սարքում ենք որ Հայաստանում Հայաստան լիքը մարդ կա որ Հայաստանում է լիքը մարդ կա որ չի եղել բոլորին անպայման խորհուրդ ենք տալիս անպայման հաջողություն ես քո բանը հաղպատը 25-ն է թե հաղպատը 25-ն է 2-ը երկուսն է ՅՈՒՆԵՍԿՕ-ն ես հաղպատը գիտեմ Հայաստանում 5-ից 2-ը Ալավերդի համայնքում շապետ ու հաղպատը նորովի երրորդը նորավանքն է մենք ջրի կարիք շատ ունենք 21-րդ դարում ես ջրի հարցը ես շատ ուղղակի խնդրում եմ մի խումբ ամբողջ հանրապետությունը պրոբլեմա եւ մենք պետք է դա անպայման լուծվող հարցերից է դա չենք կարա չլուծել այլ հարց ինչ տեմպով ինչ հերթականությամբ ինչ մեթոդով մենք պրոբլեմներ ենք ունենում արդեն որ երրորդ տեղնա որ մեզ թվում է թե լուծել ենք ծախսեն կարևան հետո այդ խովակներն են պայթում մի դեպք հիմա տավուշը լուծվեց վերջնական 4 կիլոմետրն են փոխվում
Հաջորդը որտեղ էր, բան լծենում էր, լծենում էր, հա։ Ջերի խնդիրը, եթե ես չգիտեմ, հետևում եք կառավարության նիստերին թե չէ, բայց ես եմ հայտարարել, որ այսօր ամբողջ հանրապետությունում ջրի խնդիր կա, ամբողջ հանրապետություն։ Ու դա կենսական նշանակության հարց է։ Ճանապարհները շատ կարևոր են, բայց ջուրը եթե չլինի, ընդ որում հավասար համ ոռոգման, համ խմելու ջուրը, մենք մեծ խնդիրներ կունենանք։ Իմի չայլոց մենք ճանապարհների մասին չենք ակնարկում, բայց ջրի հարցը ուղղակի խնդրանք է դա։ Դե ճանապարհները որտեղ արդեն տենում եք, որ այնց հերթով բանջարացվելու, եթե դուք դակ մենք հետը որոշակի աշխատանք ունենք, կարո՞ղ եք բանալ։ Նախորդ շնորհակալություն։ Նախագիծ նախաշարված, նղատի Վարդվի գյուղերը, երկու գյուղն էլ խմելու ջրի ցածր։ Այնտեղ որտեղ նախագիծ նախաշիվ կա, պետք է արագ մտնել սարքին։ Մենակ 400 քանի։ Մենակ նախագծերի փորձակնություն ուշադիր անենք, որ այդ նույն պատմությունները չմնան։ Այսինքն նախագծային սխալները, եթե կան, դուրս բերենք նախապես, ոչ սարքենք, պրծնենք, ասենք սարքեցինք, հետո պարզվի չի աշխատում այդ բանը։ Շուտ 400 միլիոն հրամանակ։ Ձեր գործը հեշտացավ։ Որովհետև եթե նախագիծ կա, այդ արդեն հեշտանում է։ Կա նախագիծ, նախաշիվ կա։ Երկու գյուղը ոչ միայն արդեն, նաև մղարտը բարոյաշապ։ Դա երկու գյուղը միասին։ Գլուցի։ Շնորհակալ ենք նախապես։ Հան անհամբեր սպասում ենք, որ սեպտեմբերի 1-ին դա գնանք դպրոց, չէ՞։ Այո, բայց մենք կատակ բայց պետք է անհամբեր սպասենք։ Ամենակարևոր բանն է դրությունը կարող է կարևոր բան չէ։ Իհարկե։ Եթե դեմը սուրեմ էլ։ Օ, գուտը։ Ես չեմ երա։ Всё, всё։ Շատ եմ փոշի անում։ Բայց ոչինչ, պետք է դիմանաք որ Բարև ձեզ, պարոն Քաշի։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Փորձում եմ, փորձում եմ։ Լավ է։